Եղբայրներ, Բաբելոնը ողբերգական ավարտ ունեցավ։ Այն նույն թագաւորությունը, որը նախկինում հակամարտություններ էր հրահրում բոլոր ազգերին, ծանր հետևանքներ կրեց Հուդայի ներխուժումից որոշ ժամանակ անց։ Երեմիա 51:30-ում ասվում է. Բաբելոնի պատերազմիկները դադարեցին պատերազմելուց, իրենց ամրոցներում մնացին։ Նրանց ուժը սպառվեց, կանանց պես դարձան։ Պատերազմը նրանց համար է, ովքեր կռվում են մինչև իրենց վերջին րոպեն։ Նրա բնակարաններն այրվեցին, նրա նիգերը կոտրվեցին։ Սա լուրջ է, թող սա երբեք չպատահի Քրիստոսի եկեղեցուն։ Աղոթենք. Հայր, մեզ քո ուժն է պետք, որպեսզի կարողանանք անել այն, ինչ դու ես ցանկանում։ Մենք պետք է ազատվենք բոլոր զենքերից եւ դրա փոխարեն օգտագործենք մեր հաւատքը։ Օգնիր մեզ եւ թող ամեն մարդ օրհնվի Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։